Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարն է, եւ այսօր մենք կզրուցենք սկորիոզների մասին։ Մի խնդիր, որը լայն տարածում ունի մեր հանրության շրջանում, իհարկե ողնաշարային խնդիրները, սիրտանոթային խնդիրներից հետո համարվում են ամենատարածվածները, այդ թվում ճողվածքները եւ այլն, բայց սկորիոզները իհարկե նույնպես չեն զիջում այս առումով, այն ավելի հաճախ հանդիպող հիվանդություններից է համարվում եւ առավել բնորոշ է կանանց։ Իդեպ հետաքրքիր է, որ արտահայտվում է արդեն դեռահասություն, պատանեկություն տարիքը անցնելուց հետո միջին տարիքում է այն ավելի արտահայտվում։ Չինացիները այսպես են բացատրում սկորիոզը, որ մարդու մարմինը ուղղահայաց գծով երբ բաժանվում է աջ եւ ձախ կողմերի, իհարկե օրգանիզմը ձգտում է հոմեոստազի, այսինքն հավասարակշռության բերել մարմինը, ինչի հետևանքով էլ կարող է մեկ կողմը ավելի լավ զարգանալ, մյուս կողմը ավելի սակավ եւ իհարկե սա նույնպես կարող է հանգեցնել ողնաշարի սխալ զարգացման։ Արդյունքում իհարկե առաջանում են մկանային ուժի անհավասար տեղաբաշխում, որի հետևանքով էլ ողնաշարի տեաձև ծռում, այսինքն պտտվում է ողնաշարը որոշակի հատվածում իր առանցքի շուրջը։ Այսպես եմ ընթերցել ես, իսկ հիմա մենք կլսենք մասնագետին։ Տաղավարում իմ զրուցակիցն է նյարդաբան, վերտեբրոլոգ Լևոն Համբարձումյանը։ Բարև ձեզ բժիշկ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես փորձեցի ոչ մասնագիտորեն ինձ հասանելի ինֆորմացիայով այն ներկայացնել մեր հեռուստադիտողին, ինչ է սկորիոզը, դուք բացատրեք ավելի մանրամասն։ Ընդհանրապես մենք ունենք դա պուճուր տարիքում զարգացող խնդիր է, ձևավորման ողնաշարի խնդիր է, որը առաջանում է ունենք մենք սկալիոզից բացի գիպերլորդոզ, գիպերկիֆոզ հասկացողությունները, դա առանցքի թեքությունների մասին է խոսքը գնում, այսինքն մեր ողնաշարը ունի իր ֆիզիոլոգիական ապահովված ծռությունները, թեքվածությունները, որը դա ֆիզիոլոգիան է մեր տենց։ Եթե այդ առանցքի շուրջ տեղափոխություններ կա, այսինքն սկալիոզը մենք խոսում ենք առանցքի աջ կամ ձախ տեղափոխության մասին, թեքության մասին, գիպերլորդոզը, երբ որ մենք ներքևի հատվածում ունենք լորդոզային հատված, դա նորմալ ֆիզիոլոգիան է, բայց երբ որ լորդոզը շատ է, այսինքն խորությունը տեղի շատանում է, մեջքի ներքևի գոտկային հատվածի մասին է խոսքը, առաջանում է գիպերլորդոզ հասկացողությունը, իսկ կիֆոտիկ հատվածը դա արդեն վերին կրծքային հատվածում, երբ որ մենք ունենք կիֆոտիկ ֆիզիոլոգիա, այսինքն ժողովրդի լեզվով ասած կուզ, կուզ ասածը, այո, հա, բայց իրականում դա կուզը չի, կուզը լրիվ ուրիշ խնդիր է, բայց հա, ժողովրդի ասած կուզ խնդիր է։ Եվ գիպերկիֆոզ ասած խնդիրները։ Դրանք առաջանում են հիմնականում պուճուր տարիքում, ոչ թե հիմնականում, այլ միշտ պուճուր տարիքում են առաջանում ձևավորման շրջանում։ Սխալ կեցվածքից է դա։ Սխալ կեցվածքից է լինում, երեխաների մոտ սխալ պայուսակ բռնելուց է լինում, սխալ նստելուց է լինում, անգամ հասարակ վազել, թռնել, ընկնել, բոլոր տեսակի խնդիրները, որը կարող է առաջացնի այս ժողովրդի ասած գոյությունի դիսկի խախտում, հենց ժողովուրդը շատ սիրում այդ բառը, իրականում դա դիսկի խախտում, հա, իրական դիսկի խախտում գոյություն չունի բժշկության մեջ, դա դիսկոզ է անվանվում, այսինքն ամորտիզացիոն համակարգի ախտահարումն է, ֆունկցիոնալ, երբ որ ամորտիզացիան ճիշտ չի կատարվում ողնաշարի։ Եվ հետաքրքիր է, ինչու են այս խնդիրները տարիքի հետ ավելի խորանում եւ զարգանում։ Ոչ թե տարիքի հետ, եթե մենք խոսում ենք սկալիոզի մասին, նա նույն դիսկոզը, որ մեծ տարիքում կարաբերի առողջական խնդիրների եւ արդեն ճողվածքի եւ ավելի բարդ խնդիրների պուճուր տարիքում հիմնականում, քանի որ առանցքը դեռ ձևավորված չի, ոսկրային սիստեման ամբողջությամբ ձևավորված չի, առաջանում է այդ ասած սկալիոզ, գիպերկիֆոզ, գիպերլորդոզ հասկացողությունները։ Պուճուր տարիքում ինքը մինչև 13 տարեկան բավականին հարմարավետ է դեռ բուժման ենթարկվում։ Այսինքն ուղղելու նպատակով բավականին մեծ արդյունքների կարելի է հասնել։ 13-14 տարեկանից բարձր դեպքերում դա բավականին դժվարանում է, մոտ 50%-ով արդեն դժվար է լինում ուղղել։ Այսինքն փոքր տարիքում կարելի է իսպառ վերացնել, թե ուղղակի եթե նկատեն, այո։ Քանի որ սկալիոզը կամ գիպերկիֆոզը, գիպերլորդոզը նրանք առողջական երեխային ոչ մի անհանգստություն չեն պատճառում, ոչ ցավի տեսքով, ոչ ինչ որ առողջական, ոչ իրենց խաղալու կամ ֆիզիկական ակտիվության մեջ ոչ մի խնդիր չեն առաջացնում, դա պետք է նկատվի։ Այսինքն ծնողները լողացնելուց, հագցնելուց
Երբ որ հանվածնում են, նկատում են, որ ինչ-որ մի բան կեցվածքի մեջ շեղում կա, եթե նկատում են, քանի որ շատ ժամանակ չեն նկատում, մի քիչ ավելի մեծ տարիքում են նկատում։ Բավականին դժվարանում է արդեն դա կորեկցիա անելը եւ ուղղելը, շտկելը։ Ամեն դեպքում, եթե դժվարանում է, գոնե կա մեթոդ, այո, որը կօգնի ավելի հեշտ ապրել այդ ցավերը քիչ կա, միջև 21-22 տարի։ Դրանից հետո բացարձակապես չկա։ Դրանից հետո կեցվածքը ձևավորված է, ոսկրացումը արդեն վերջացել է եւ ուղղել միայն պլաստիկ վիրահատությամբ, որը խորհուրդ է տրվում, երբ որ արդեն առողջական վտանգ կա, այսինքն սկալիոզը կամ գիպերտիֆոզը, գիպերլորդոզը խանգարում է առողջական կամ օրգաններին կամ ինչ-որ մկանային սիստեման այնքան թեր զարգացած է մի կողմի վրա լինում, որ ակտիվությունը լրիվ ընկած է, պլաստիկ վիրահատությունը արվում, դա բավականին բարդ։ Կարծում եմ դրան նույնիսկ քչերը կհամաձայնվեն գնալու։ Շատ քչեր են համաձայնվում եւ դա խիստ ցուցումով է գնում։ Այսինքն մենք պիտի ցուցում տանք տենց, որ դա վсё գնում է պլաստիկ վիրահատություն։ Հա, էլի քթի նման վիրահատություն չի, որ ասես, հա, վсё, ուզում եմ սիրունը լինի, գնամ վիրահատության, դա շատ բարդ վիրահատություն։ Հասկանալի է։ Իսկ ինչու՞մն է կայանում այն փաստը, որ սկոլիոզը նաեւ շատ հաճախ ցավ է պատճառում, հատկապես աշնանը եւ գարնանը, եւ այն հիվանդները, ովքեր ունեն նման խնդիր, ստիպված են անցնել ֆիզիոթերապևտիկ պրոցեդուրաներ։ Ես ձեզ պարզ ասեմ, դուք մի քիչ շփոթեմ եք, մենք գոյություն ունենք իրական սկալիոզ, կա այնց հասկացողություն, եւ կա ֆունկցիոնալ, չէ, ֆունկցիոնալ, այսինքն որը կարող առաջանա մեծ տարիքում։ Ֆունկցիոնալ սկալիոզ կարող առաջանա բոլոր տարիքային խմբի մեջ ինչ-որ հիվանդության պատճառով։ Օրինակ, որ հիվանդության նույն ողնաշարի ճողվածքը կարա բերի ֆունկցիոնալ այդ ժամանակահատվածի սկալիոզը կարող է հանգեցնել նման խնդիրների։ Եթե ցավային սիմպտոմատիկան է հիմնականում բերում մեծ տարիքում, ֆունկցիոնալ սկալիոզը, այսինքն ֆունկցիոնալ ինչ է կոչվում, դա առանցքը չի տենց ձևավորված։ Նա ուղղակի ցավի պատճառով հարկադրված դիրք է տվել ողնաշար, եւ եթե ռենտգեն անեն կամ մասնագետը նայի կամ կողքից նայեն, կասեն, հա, թեքություն կա առանցքի թեքություն կա, կարա էսաձև լինի, ցեաձև լինի, դա կապ չունի, բայց դա ֆունկցիոնալ է, դա ուղղվող է, այսինքն եթե պատճառը վերացվում է, սկալիոզը վերականգնվում է, սկալիոզ չի դա իրական։ Դա ասում եք փաստեր, որոնք բժիշկը կարող է, այո, հասկանալ։ Բայց եթե մարդը գիտի, որ ինքը ունի ողնաշարային սկոլիոզ, այ կարող է ինքը պարբերաբար հետևելով լողի գնալով, չգիտեմ, ֆիզիոթերապևտիկ շտկելու մասին չի խոսքը, մեղմել այդ խնդիրը կամ ցավը։ Մեղմելու հարց չկա, դա զուտ մի քիչ դուք շփոթում եք այդ հարցը, որովհետև դա զուտ դեֆեկտի խնդիր է։ Այսինքն եթե ողնաշար ձևավորված սկալիոզի, այո, դա մնում է։ Դա մնում է եւ դա դեֆեկտ է, այսինքն սիրունա կամ սիրուն չի։ Հասկանալի է, բայց չէ որ այն նաեւ անհարմարություն է պատճառում, ցավերի տեսքով է։ Անհարմարություն ոչ, այդտեղ են ժողովուրդը սխալվում, որ անհարմարությունը պատճառում է արդեն կողմնակի հիվանդությունը։ Հասկանալի է։ Հասկացանք, այսինքն նույն ժողովրդի ասած դիսկի խախտումներ, դիսկոզները, նույն կարող ճողվածքի խնդիր կա, ուղղակի ինքը ռենտգենով գիտի, որ ինքը սկալիոզ ունի, եւ այդքանով պետք է։ Եվ նա միշտ նշում է, որ սկալիոզն է, ոնց որ խոսանք օստեոխոնդրոզի մասին, օստեոխոնդրոզը դա տարիքային փոփոխություն է, որը տեղի ունենում բոլորիս մոտ։ Ուղղակի մարդկանց մոտ կա տպավորություն, որ օստեոխոնդրոզը հիվանդություն է։ Օստեոխոնդրոզը հիվանդություն չի, դա տարիքային փոփոխություն է, ուղղակի կա դեպքեր, երբ որ տարիքային փոփոխությունը գնում ավելի արագ, քան պիտի գնա։ Դա լրիվ տարբեր բաների մասին ենք զրուցում, այդ դեպքում պետքա բժիշկը մասնագետը խառնվի։ Հիմա նույն հիվանդը եթե ցավով դիմում է մեզ եւ մենք նայում ենք, սկալիոզը դեռ չի խաղում, եթե դա ձևավորված սկալիոզ է եւ աստիճանը այնքան բարձր չի, որ ինչ որ օրգանի խանգարի։ Այ ձեր նշած դեպքում, եթե դա այդքան էլ բարդ տեսակը չէ եւ այլն, ինչ անելիք ունի հիվանդը եւ ինչ անելիք ունի այստեղ բժիշկը, ինչպես հասկացա, բժիշկը անելիք ունի։ Եթե զուտ մենք խոսում ենք սկոլիոզի մասին, հիվանդը գանգատ պիտի չնշի։ Զուտ իր մկանային համակարգը, ներվային պարզապես նա ունի ողնաշարային դիրքավորվել է այդպես, այսինքն ամբողջ սիստեման հարմարված է այդ վիճակին։ Նա անհնար է ուղղել եւ կամ ուղղելու իրան ոչ մի բան չի տալու։ Իսկ եթե պարբերաբար ախտորոշվել է սկոլիոզ եւ տարվա մեջ այս անցումային աշուն, գարուն հատվածներում ցավերի ձևով է։ Ուրեմն ախտորոշված խնդիրի մեջ կա եւս մի ախտորոշում, որը չի ճիշտ ախտորոշումը գնացել, դա համար եմ ասում, նա եւս խնդիր կա ուրեմն այնտեղ։
որը ցավ է պատճառում։ Որը նույնպես վերտեբրոլոգի ոլորտն է։ Վերտեբրոլոգի ոլորտը ընդհանրապես հենաշարժական ապարատի ամբողջ սիստեման է, որովհետև վերտեբրոլոգ կոչվում են մարդիկ, որ աշխատում են հենաշարժական ապարատի հետ, ու հիմնական ողնաշար, բայց հենաշարժական ապարատը կապված է իր հետ։ Այսինքն, եթե ողնաշարը ախտարվում են հետևից հոդային համակարգները, նյարդային համակարգը, դա համար մի ուղղությամբ չի լինում աշխատել։ Այո, եւ ինչ որ առումով բժիշկ նաեւ նշվում է, որ սկոլիոզը իհարկե առողջվածային հիվանդություն է, ես դրանում համոզվեցի իհարկե ձեզ լսելուց հետո, ինչ խորհուրդ եք տալիս մեր հեռուստադիտողներին, ինչ քայլերի դիմել, եթե չեն դեռևս ախտորոշել, հասկանալի է։ Հեռուստադիտողին միակ խորհուրդը, որ պուճուր տարիքում երեխաներին փորձեն ավելի ուշադիր նայեն, որովհետեւ կա տարբերակներ նույն թիակներով վերև ներքև շատ ակնհայտ երևում է, կուզի նման, որ տենում են երեխայի մոտ, ուսերի տարբերության վրա, որը կարա մայրը նկատի։ Եվ ինչքան շուտ տարիքում դա բերեն երեխային, այդքան կարելի է շուտ դա։ Կինեզոթերապիայի միջոցով հիմնականում այո, կինեզոթերապիա, բայց այսօրվա գիտությունը շատ ավելի մի քայլ առաջ է գնացել եւ մենք աշխատում ենք շատ ավելի խորացված սկոլիոզների հետ, գոյություն ունի զուգակցումներ, մանուալ թերապիա, ռեֆլեքսոթերապիա, կինեզոթերապիա բավականին մեծ էֆեկտիվության հասնելու համար եւ դա քանի օր նկատի ունեք, քանի օր։ Բուժումները տևում են, եթե մեր կլինիկայում արվում, մենք մոտավորապես մի ամիս բուժումն է տևում, բայց վերահսկողությունը շատ երկար է։ Այսինքն ոնց որ մենք ասեցինք, քանի որ ձևավորումը գնում է մինչեւ 21-22 տարեկան, հիմնականում երեխաները մնում են վերահսկման տակ։ Այսինքն կես տարին մեկ վերահսկվում են, հետևում են Եվ նաև խորհուրդ տվեք մեծահասակներին նույնպես ինչպես վարվել են։ Մեծահասակներին ես խորհուրդ կտամ, որպեսզի չխառնեն իրանց ցավը սկոլիոզի հետ, որովհետև շատ լինում է մեր մոտ դեպքեր Kentron դիմում է 60 տարեկան մարդ, կին, ասում է, ես սկոլիոզ ունեմ, ուզում եմ բուժվեմ, որովհետև ցավ ունեմ։ Մենք իրան փորձում ենք այդտենց հասկացնել, որ ցավը բացատրել, որ ցավը տեղից չի եւ խնդիրը լրիվ ուրիշ խնդիր է, ընդհանրապես կապ չունի, դուք սկոլիոզ ունեք։ Այսինքն դիմեն բժշկի եւ հասկանան այդ երկրորդային պատճառը։ Եթե ցավ ունեն, պարտադիր պիտի դիմեն մասնագետը, որպեսզի որոշի ինչ խնդիր է եւ ցավը որտեղից է գալիս։ Այսինքն եթե ինքը 20 տարեկանից սկոլիոզ ունի, չի կարող 60 տարեկան նորյան ցավ վերած լինի։ Խնդիրը վաղուց ինքը ունի ուրիշ խնդիր ունի։ Պարզ է, շնորհակալ եմ բժիշկ, կարծում եմ իսկապես ուղղորդեցիք շատերին, որովհետև տարածված է, որ սկոլիոզ իր հետևից նաև ցավեր է բերում, ինչպես ձեր պացիենտն է ձեզ դժգոհել, նաև տարածված է այդ դժգոհությունը։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, մենք այսօր զրուցեցինք սկոլիոզի մասին, բավականին տարածված մի խնդիր, եւ իհարկե մասնագետը ձեզ ուղղորդեց, որ տարիքային խմբում ինչպես պետք է վարվել։ Հիշեցնեմ իմ զրուցակիցներ նյարդաբան վերտեբրոլոգ Լևոն Համբարձումյանը։ Շնորհակալ եմ բոլորին հեռուստադիտողներին ուշադրության համար, առողջ եղեք, մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։